Չեք փորձում ձեր հարթադրումներով, ձեր քննարկումներով խանգարել թալանչիների, երկիրը թալանողների մասնավոր ռեկետի անդորը։ Մարդիկ զբաղված են մասնավոր թալանով եւ մի փորձեք ձեր հարթադրումներով խանգարել նրանց անդորը։ Փորձելու ենք, խանգարելու ենք։ Ես փորձեցի ուրեմն մոնիտորինգ անել միջազգային փորձը այդ Չարաբաստի կարմիր գծերի։ Համենայն դեպս ինձ հանդիպած որևէ երկրում ԱՄՆ, Շոտլանդիա, Լեհաստան, Լիտվա, Ուկրաինա, Մոսկվա, Փարիզ, Փարիզում օրեր առաջ ես ինքս հատուկ տեղի քաղաքապետարանում հարցում անցկացրեցի, այնտեղ էլ կա այո կարմիր գիտգումարը, ուր է գնում, միանշանակ բացառապես 100% համայնքային բյուջե։ Այստեղ ասվեց, որ օրեր առաջ տնտեսական տարածքային հանձնաժողովում քննարկում եղավ, ես ինքս այդ քննարկմանը ներկայեմ եղել, ասվեց, որ տվեցին սպարիչ եւ հիմնավոր պատասխաններ։ Հարգելի գործընկերներ, քաղաքապետարանի ներկայացուցիչների կողմից որևէ սպարիչ եւ հիմնավոր պատասխան մեր պատգամավորներիս հարցերին չի տրվել։ Ասվեց, որ մասնավորը 5 միլիոն դոլար է ծախսել, խոսքը վերաբերում է Parking City-ին, առ այս պահը դա այս տարի ավելին է ծախսելու, ուրեմն ծառայություն է մատուցել։ Մենք դիմեցինք անկախ փորձագետների գնահատելու կարմիր գծանշումների եւ տեղադրված ուրեմն ցուցատախտակների արժեքը, մոտավորապես դա կարող էր ցանկացած թափ տրամաբանության դեպքում կազմել 5 միլիոն դոլար։ Փորձագետներից մեկը լավ հումոր ուներ, ասեց, մի դեպքում եթե այդ կարմիր ներկը Ռեմբրանդի կամ ասենք չգիտեմ Լեոնար ինչ որ մի վերածնունդի ամենաբարձր մակարդակի նկարիչների յուղաներկի օգտագործած ներքնի չնայած Ռեմբրանդը ինքը առանձնապես կարմիր գույն չէր օգտագործում։ Հարգելի գործընկերներ, բոլորիս համար էլ ակնհայտ է, որ 5 միլիոն դոլարի ծախս չի արվել եւ աբսուրդ է այստեղ փորձել խաբելը։ Ուրեմն իմ թվարկած ուրեմն երկրներում եւ քաղաքներում միանշանակ ուրեմն համայնքային բյուջեն հաստատ այդ գումարների, լրացուցիչ գումարների կարիքը չուներ, ի տարբերություն Երևանի բյուջեի, որ դրա կարիքը ունի, մեծապես ունի, բայց այնտեղ այդ երկրներում կրկնում եմ, ուրեմն Մոսկվա, Փարիզ գնում է բացառապես համայնքային բյուջե, մեր դեպքում 70%-ը գնում է բոլորից հայտնի մասնավոր անձի գրպանը։ Երբ որ մենք քաղաքապետարանի առաջ հարց ենք բարձրացնում, ինչու չեն վերանորոգվում վթարային վերելակները, վթարային շենքերը, վերելակները քանի մահվան, այդ թվում երեխայի մահվան պատճառ դարձավ, պատճառաբանությունը մեկն է, չկա անհրաժեշտ գումար։ Հիմա հարց է առաջանում, ինչու թույլ տվեցիք, չնայած իրենք ոչինչ չեն որոշում, իրենք ինչ ասեն, այնպես էլ կանեն, այնպես որ ես առանձնապես քաղաքապետի եւ քաղաքապետարանի մեխն էլ չեմ տեսնում, իրենց հանձնարարվել է, որ դուք պիտի ուրեմն ընդունեք խաղի այս կանոնը 70-30, 70%-ը պիտի գնա կոնկրետ մարդու գրպան, եւ այդ կոնկրետ մարդը տարեկան 6-8000 եվրո, միլիոն եվրո, ակնայեք, միլիոն եվրո պիտի փող աշխատի, որովհետեւ դա է մեր սահմանած խաղի կանոնը, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Երևանի քաղաքացին պիտի համակերպվի, ընդունի խաղի այդ կանոնը։ Ասվեց, որ համաձայն չեմ նաեւ պարոն Բագրատյանի այն դիտարկման հետ, որ որոշակի օրեն կարգավորվել է իրավիճակը։ Պարոն Աբրանյան, հենց հիմա առաջարկում եմ կազմել պատգամավորների հանձնաժողով, դուրս գալ, ասում եմ, հենց հիմա Աբովյան փողոց, Փարիզյան սուրճից մինչև Մոսկվիչկա խանութի խաչմերուկ, Մոսկովյան փողոց, նշագծած է կարմիր նշագծումներ, կարմիր գծերի կողքը կանգնացեն տարեց, երիտասարդ, տարբեր անձնավորություններ, ասում են, որտեղ ամեն օր այդտեղ կայանում է իմ մեքենան եւ ամեն օր ես նրանց վճարում եմ, կարող եմ չվճարել, չնայած կարմիր նշագծի համար տարեկան 12000-ը եւս վճարել եմ, բայց վճարում եմ, հարկ եմ համարում բարոյապես նրանց եւս վճարել, որտեղ կանգնած են եւ վերցնում են գումար յուրաքանչյուր մեքենայից, որտեղ գոնե նվազագույն ծառայություն, այդ մարդիկ ինձ առաջարկում են, ասում եմ, հենց հիմա գնանք ստուգենք, կանգնած են մի
1 կիլոմետրանոց փողոցի վրա 3-4 անձնավորություն կանգնած բոլոր կենտրոնական փողոցներում, որտեղ կան կարմիր նշագծումներ։ Այսինքն խնդիրը, որ կանգնում էին ինչ որ մարդիկ, որոնք ինչ որ գումարներ էին վերցնում, հիմա մենք փորձում ենք վերել օրինական դաշտ, չի լուծվել եւ նպատակ էլ չկար այս նորամուծությամբ այդ խնդիրը լուծել։ Բնավ նպատակ չկար, համաձայն եմ Էդմոնդ հետ Մարուկյան, բայց ինչի արագաչափը համեցիք շատ վտանգավոր տեղից, ուրեմն գազանանոցի մայրուղից, որտեղ ամեն օր երեխաներ են անցնում, որտեղ վարորդները ֆիքսել էին եւ մասնավոր տվյալ անձը չէր կարող այլևս զբաղվել այդ հատվածում իր մասնավոր ռեկետով։ Հարգելի գործընկերներ, սա ուղղակի ես բարձ եմ գտնում ձևակերպելու, անուն տալու այդ խայտարակ անմարդկային անբարոյական թալանին։ Ել չեմ խոսում տուգանքների անհամաչափության մասին, ուսումնասիրել եմ կրկին այս հարցում միջազգային փորձը։ Չկա աշխարհում որևէ երկիր, Հայաստանից բացի, որտեղ նմանօրինակ տուգանքները շատ դեպքերում մի քանի անգամ գերազանցեն նվազագույն աշխատավարձը։ Այո, մարդիկ տասնյակներով, հարյուրներով ստանում են այդ տանությունները եւ իվիճակի չեն վճարելու, իվիճակի չեն վճարելու, որտեղ դրանք անտրամաբանական, անմարդկային տուգանքներ են, որտեղ թարանչիները, մասնավոր այն անձը թարանչին ուղղակիորեն ագահ է, ագահությունն էլ պիտի չափ ու սահման ունենա։ Հարգելի գործընկերներ, ցանկացած կերպ, ցանկացած տարբերակով սա պիտի կանխվի, այլապես մենք իրապես կանգնելու ենք լուրջ խնդրի առջև։ Հուսալքությունը այդ հարցի վերաբերյալ հասել է ուղղակիորեն անտրամաբանական չափերի։ Չկա որևէ ընտանիք, որի ընտանիքում թիվ մեկ խնդիրը չլինի այս չարաբաստիկ արագաչափը, եւ չկա որևէ ընտանիք, որը ամեն երեկո չանիծի այն անձին, որը ամեն ասոր մտնում է իրենց գրպանը իր համար, ապահովելով, կրկնում եմ, տարեկան միջինը 8 միլիոն եվրոյի եկամուտ։ Շնորհակալություն։ բնականաբար Վարգավաճ Հայաստանը որպես նախաձեռնության համահեղինակ պաշտպանելու է այս նախաձեռնությունը։ տեղեկացնեմ, որ Երևանի ավականի մեր խմբակցությունը եւս կրկին անգամ բարձրացնելու է այս հարցը, եւ վստահեցնում եմ ձեզ, որ ցանկացած տարբերակով մենք հետամուտ ենք լինելու, որպեսզի այս խնդիրը մասնավոր այս գողությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից կանխվի։ Իմ առաջարկին չարձագանքեցիք, Թևան Պողոսյան,